Երեկ մի հետաքրքիր, համ ծիծաղելի, համ նողկալի դեպք է տեղի ունեցել։ Պատգամավորներից մեկը դուրս էր եկել անհայտ կորածների ծնողների մոտ եւ ասում էր, որ դե դիմացեք, 2 ամիս բան մնաց, հեսա ձեզ ռադ կանենք կեթակ, հեսա Նիկոլին ռադ կանենք իրա ընկերներով կեթան, ու դա անում էր Հակոբ Ասլանյանը։ Ու գիտեք ինչ հիշեցի, թե ոնց էր մեր խմբակցության նիստի ժամանակ լաց լինում եւ աղաչում, որ ինքը մնա մեր խմբակցության մեջ, սա առաջարկություններ էր անում, ասում էր՝ սառեցնենք, ես բեղ պահեմ, ձևանենք, որ դուք ինձ չեք ճանաչում։ Եւ այս, գիտեք, տենց մենք էլի տենց դեպքեր ունեցել ենք մեր քաղաքական պատմության մեջ եւ վստահ եմ էլի կունենանք տենց դեպքեր, որ մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի սենց շողքը տենում են, իրանց թվում է այդ իրանք են։ Տենց աստղայինը տանում է, քաղաքական, մտածում են իրանք սենց լուրջ քաղաքական ապագա ունեն։ Կոնկրետ իր պարագայում իրանք քաղաքական Պանիկովսկին են, եւ ուզում եմ իրեն շնորհավորեմ, որ մենք ձեզ ռադարինք, ռադարինք, բայց անենց պահեցինք, որ թոշակի հարցը կլուծեք։ Այնուամենայնիվ թոշակը կստանաս, հա, մի անհանգստացի, բայց այնուամենայնիվ, այնուամենայնիվ ամոթ է, ձեզ հավաք պահեք եւ ձեր չափի մեջ պահեք։ Նիկոլ Փաշինյանի շողքը հանկարծ չմտածեք, որ էդի դուք եք կամ կարաք երբևիցե լինեք։ Իրոք 2 ամիս մնաց, հետո ձեզ երևի փողոցում մարդիկ տենան, նույնիսկ չճանաչեն։